Ճիշտնասած գիտության և տեխնիկայի աննախադեպ զարգացման այս դարում խոսել վատ կամ վնասակար սորությունների մասին, թվում է թե անհարկի է։ Մինչդեռ պատմությունը վկայում է հազարամյակներով, որ բոլոր ժողովուրդները նույնիսկ ունեցել են և ունեն այսօր ունեն այնպիսի սորություններ, որոնք թողնելը այդքան էլ հեշտ բան չէ։ Սակայն հարգելի բարեկամներ, նախ միմյանց հետ հլա պարզենք, թե ինչ բան է սովորություն։ Աշխարի բոլոր տեսակի բառարաններում, այդ թվում նաև հայերենի բացատրական բառարանում, սովորությունը ձևակերպվում է ահա այսպես. առաջին, ավանդապար հաստատված հասարակական վարքագծի կանոնների ամբողջությունը ընդհանուրի կողմից իբրև ավանդական ընդունված կարգ. Երկրորդը, այս կամ այն հասարակական միջավայրում ամուր կերպով հաստատված կանոն, որ կարգավորում է մարդկանց վարքագիծը, վարվելակերպն ու գործելակերպը հասարակական կյանքի որոշակի բնագավառներում։ Եվ հետաքրքիր է հաջորդ ձևակերպումը, որևէ բանի սովորական դարձած անհրաժեշտության ու ներքին պահանջի վերածված անդիմադրելի հակում՝ մոլություն, հիվանդություն։ Սովորության մասին խոսելուց ակամա հիշում ենք այն հետաքրքիր հեքիաթը, երբ որ գեղշկուհին փոքրիկ ցլիկին անընդհատ գրկում, բարձրացնում, փաղաքշում է, տարիներ են անցնում, ցլիկը մեծանում է, բայց այդ գեղշկուհին դեռ շարունակում է ուրեմն այդ ցլիկին գուրգուրել և տեղից բարձրացնել։ Եվ պատահական չէ, որ Պլատոնը ասում էր, թե սովորույթը բնավ էլ դատարկ բան չէ, դժվար է սովորույթները թողնելը, մանավանդ հին, արմատացած, տվյալ ազգի մեջ արդեն արմատակալած սովորույթները։ Չեխ հետազոտող բնախույս Ժոզեփ Վագները իր «Գազանների արքան» ամենևին էլ առուծը չէ գրքում, հետաքրքիր փաստեր է բերում Քենիայի բնիկների կյանքից, թե ինչ բան է նրանց մոտ այդ սովորույթը, որը ոչ մի կերպ չեն կարողանում նրանք թողնել։ Նա գրում է, որ բնիկները փաստորեն կյանքում լողանում են ընդամենը մեկ անգամ ծնվելուց հետո, և ամբողջ կյանքում չեն լողանում։ Եվ այդ նրանց վրայի գարշահոտությունը տանելու համար, ի վերջո, նրանք աշխատել են Վագների հետ, որսորդություն են արել և այլն։ Վագները որոշում են նրանց բուրումնավետ օճառներ տալ ամեն մեկին և ցույց տալ, որ հարկավոր է գետում լողանալ։ Այդ բուրումնավետ օճառի բույրից բնիկներն այնպես են զզվում, կատաղում, որ թողնում փախչում են նրա մոտից։ հետաքրքրականն այն է, որ Քենիայի բնիկները նաև ամենահարգալից մարդուն ցույց տալու համար իրենց հարգանքը ներեցեք թքում են նրա վրա։ Եվ Վագները գրում է, թե խիստ վիրավորվում էր այդ ցեղը, երբ որ հանդիպելիս ինքը նույնպես չէր վարում նրանց նկատմամբ, այսինքն հարգանք չէր տածում բնիկների նկատմամբ։ Հետաքրքիր մեկ ուրիշ սովորության մասին կուզեի ձեզ հետ կիսվել, հարգելի բարեկամներ, որ մեր թվարկությունից առաջ և դեռևս 500 թվականին Աքեմենյան Պարսկաստանի հզոր թագավոր Դարեհը, խոսելով հույների հետ, նրանց առաջարկում է ընդունել հնդիկների սովորույթը և հանգուցյալներին եփել և ուտել։ Հույները սարսափում են դրանից, ինչպես կարելի նախնիներին կամ հանգուցյալներին ուտել։ Նույն բանը ասում է հնդիկներին, ասելով, թե վերցրեք հույների սովորույթը և այրեք խարույկի վրա, նույնքան մեծ է լինում այս անգամ հնդիկների սարսափը։ Ահա այդ սովորույթի ուժի մասին իմանալով է, որ Պոնտոսի թագավոր Միհրդատը դերպատանի հասակից ինքն իրեն վարժեցնում էր թույնի, մտածելով, որ այսօրվա խոսքով ասած իմունիտետ է ձեռք բերելու, և եթե պալատական հեղաշրջումների կողմնակիցները փորձեն իրեն թունավորեն, ինքը չի թունավորի։ Կան ժողովուրդներ, մինչև այսօր էլ կան, որտեղ սկում են նորացնի մահը, բայց մեծ տոնախմբության են վերածում ավակների մահը, որտեղ ամենացանկալի թաղումը իրենց համար շների կամ թռչունների փայ դառնալն է, որտեղ միայն մորեխներն ու մրջունները շատ ավելի համեղ են դիտվում, քան սովորական ընկերակուրները, որ մենք ձեզ հետ միասին ճաշակում ենք, որտեղ, երբ որ ոչ իլը կծում է նրան, մարդուն,
այդ մարդը պարտավոր է ամիջապես բռնել ոչինին եւ ինքն էլ նրան կծել, որպեսզի աստվածները իրենից հանգարց չնեղանան, որտեղ բարևում են մատը նախ քթին հպելով, գետնին ապա երկնքին։ Եվ իհարկե ես կուզենայի ձեզ ասել, որ այսօր էլ կա այնպիսի մի երկիր, հարգելի բարեկամներ, հին շատ հին քաղաքակրթությունը, մեր քաղաքակրթությունը բավականին շատ ուրեմն նորամուծություններ բերած մի երկիր, որտեղ մինչև հիմա ապրում են աղբի մեջ։ Չեմ ասում, թե սիրում են աղբը, չէ, բայց նրանց համար սովորական է դարձել, որ այս ու այնտեղ ամենուրեք լինի աղբ։ Հիմա ձեզանից ոմանք կասեն, թե պահ, զարմացիր, մեր մոտ էլ էլի աղբլիկը։ Բանն այն է, ես հենց մեզ էլ նկատի ունեմ։ Դուք պատկերացնում եք, անկախությունից ի վեր 10 տարի անց միայն 2011 թվականի հունվարին նոր մենք ունեցել ենք օրենք, ընդունել ենք օրենք սանիտարական մաքրման աղբահավաքման մասին։ Բայց այդ մասին չեմ ուզում խոսել, այլ այն, որ մենք արդեն հասել ենք կոնկրետ մեր քաղաքում, Վանաձորում, մարզկենտրոն Վանաձորում հասել ենք քաղաքակրթության այնպիսի մի վիճակի, երբ աղբն արդեն ցելաֆոններով ոչ թե շպրտում ենք փողոցներում, այլ կախ ենք տալիս ծառների վրա։ Ասել, թե դա մեզանում նոր է արմատավորել, կապել այդ աղբահանման վատ վիճակը սոցիալական վիճակի հետ, քաղաքապետարանի աշխատողների հետ, սխալ կլինի։ Եկեք խոստովանենք, որ այն գլխից, նույնիսկ կոմունիստական վարչահրամայական այն տարիներին, դարձյալ այդքան էլ մենք չենք փայլել մեր մաքրասիրությամբ։ Նույնիսկ ես հիշում եմ, այսպիսի մի անեկդոտ կար, երբ որ մայիսի 1-ին բանվորները անցնում էին հրապարակով, տրանսպարատներ բռնած, դրոշներով եւ այլն, եւ քաղաքկոմի հրահանգիչները հրապարակի մուտքի մոտ աչալուրջ կերպով հետևում էին ներս մտնողների շարքերին, հանկարծ նրանցից մեկը նկատում է, որ ճշգրիտ հաստոցաշինական գործարանի բանվորներից մեկը Լենինի նկարը բռնած, մյուս ձեռքով պլոմբիրով ներս է մտնում հրապարակ, լպստելով այդ պլոմբիրը։ Հրահանգիչը վրա է հասնում ու գոռում. Սերոժ, դենքս իր այդ աղբը, եւ Սերոժը ինչ է կարծում, ինչ է անում։ Շպրտելով Լենինի նկարը, շարունակում է պաղպաղակն ուտելով մտնել հրապարակ։ Այնպես որ աղբի հետ մենք վարվելու նույնիսկ մեր կանոններն ենք ունեցել, հարգելի բարեկամներ։ Նույնը չեն կարող ասել արտասահմանի շատ ու շատ երկրների մասին։ Ավելին, երբ որ խոսք է գնում մաքրասիրության մասին, մեզնից նրանք, ովքեր երբևէ եղել են արտասահմանում, զարմացած հպարտությամբ, նույնիսկ ջատագովությամբ օրինակ են բերում, որ այ Գերմանիայում եթե մայթին յուղ լցնես, կհավաքվի։ Ես ինքս էլ ճիշտ ասած եղել եմ Գերմանիայում եւ փորձել եմ ոչ թե յուղ լցնել, այլ աղբ լցնել։ Սովորական ծխախոտի կոթուկը գցել մայթին եւ պատկերացնում եք, մի քանի հոգի անմիջապես ինձ դիտողություն արեցին։ Դա կարծում եք գալիս է խիստ մաքրասիրությունից, ոչ, նրանց մոտ սովորական դա օրենք է, եւ այդ մարդիկ ինձ թարգմանիչը թարգմանեց, ասացին, որ մենք փող ենք մուծում մեր մունիցիպալիտետին, որպեսզի մենք մաքուր տեղով քայլենք, որպեսզի սանիտարիան տեղում լինի, իսկ դուք ահա գալիս եք եւ աղտոտում եք մեր շրջապատը։ Հետաքրքիրն այն է, գուցե դա հեգնանք լինի, բայց այնուամենայնիվ զարմացնում է, թողած գրիպների տարատեսակները, իսպանկա, հոնկոգ 76 եւ այլն, ինչու մենք ձեզ հետ միասին բոլորին վերջերս հատկապես վարակվեցինք խոզի գրիպով։ Արդյոք դրա մեջ էլ ինչ-որ մի իմաստ չկա մեր թնթյության, աղբի հետ հաշտվելու վիճակների հետ, ինչու պետք է անպայման մեր գրիպը լիներ խոզի, հավի եւ նմանօրինակ ուրեմն վարակներ։ Սակայն անկեղծ խոսենք, կան իհարկե քաղաքներ մեզանում, որոնք բավականին մաքրասեր են, եւ օրինակի համար կարող ենք ասել, որ Ստեփանակերտը, հայկական մեր հրաշալի քաղաքը, փայլում է մաքրությունից։ Հետաքրքիր է, որ լեգենդար բոլշևիկ Ստեփան Շահումյանի անունը կրող մեր մարզի Ստեփանավան քաղաքը նույնպես առանձնանում է իր մաքրասիրությամբ, մի բան, որ հակառակի պես չեն կարող ասել մեր մարզկենտրոնի մասին։ Մեկ-մեկ նայելով մեր շրջապատին, ինձ թվում է, թե մենք անեսքի ենք դեմ առել այդ ուղությամբ։ Ես պատահական չեմ ասում անեսքի բառը, որովհետև տարիներ առաջ շատ հնում։ Կրետե կղզու բնակիչները սովորաբար աստուն աղաչում էին, որ իրենց թշնամուն տա մի շատ վատ սովորություն։ Հիմա կարող է մեր թշնամիները խնդրել են աստվածներին, որ մեզ տա մի շատ վատ սովորություն եւ մենք հաշվենք այդ աղբի իրավիճակի հետ։ Ահա այն օրերին, տաք օրերին, ջերմ օրերին, ամռանը
մեծ մասամբ այգիներում հրապարակում, որտեղ այդ գեղեցիկ նստարանները դրած են, դուք կարող եք մոտենալով դրան անմիջապես նկատել արևածաղկի սերմերի այդ թափթփված փնթի վիճակը։ Երբ որ արտասահմանից երբեմն ես լինում եմ ու հետ եմ գալիս, իմ աչքին զարնում է առաջին այն, որ մենք շատ ենք նման Քենիայի բնիկներին, թեքելու հարցում, կներեք, հենց այդ հարցում, որովհետև անմիջապես աչքի է զարնում այդ արևածաղկի սեր ուտելու գիրքը մեզանում։ Որքան էլ ցանկանանք մենք ձեզ հետ միասին ասել, որ վատ են հավաքում աղբը, եւ դրա մեջ անշուշտ ճշմարտություն կա, որ ժամանակին չեն տանում, այնուամենայնիվ պետք է խոստովանենք, որ ինքներս էլ այդքան աչքի չենք ընկնում մակրասիրությամբ։ Մենք այդպես է չսովորեցինք, որ մեր ձեռքի եղած անպետքիրը չպետք է գցել ուր պատահի։ 84,700 բնակիչ կա այսօր Վանաձորում, բավականին քչացել է, դա այլ հարց է։ Ահա 84,700 բնակչի համար բոլորովին վերջերս քաղաքապետարանը նոր որոշում կայացրեց 50 դրամով ավելացնելու վարձավճարը։ Գիտեք, եթե պարզ հաշվարկի թվաբանության են գնում, ապա այդ վարձավճարը փաստորեն ավելացավ 4,235,000-ով, ամեն ամիս ստացվում է մոտ գրեթե 17 միլիոն դրամ, մեկ տարվա մեջ ավելի քան 203 միլիոն դրամ։ Հիմա հարց է առաջանում, ինչու մենք դժգոհությամբ ընդունեցինք այդ նորույթը, որ 50 դրամով թանկանում է, ոչ անկան այն բանի համար, որ մենք ստիպված ենք ավել գումար տալ, այլև եկեք խոստովանենք, մենք չհավատացինք, որ դրանից պետք է ավելի մաքուր լինի մեր քաղաքը։ Եվ իրենք էլ չեն հավատում, ոչ քաղաքապետարանի աշխատողները, ոչ այն հին կազմակերպությունները, ովքեր շահել են մրցույթը, եւ այսօր նրանց, այսպես ասած, ուսերին է դրված քաղաքի աղբահանումը։ Ինչու? Որովհետեւ նրանք էլ են հայ, հարգելի բարեկամներ, մեզ հետ միասին, մեր նման, նրանք գիտեն, որ անհնար է այս քաղաքը մաքուր պահելը, որովհետեւ այնպիսի բնակիչներ են ապրում, ինչպիսին մենք ենք այստեղ։ Ես ուզում եմ դարձյալ մի անեկդոտ հիշել արդեն մեր օրերից։ Ինչ որ մեկը, որ սովոր է միշտ ինչ որ բան գողանալու, հիմնարկից անթաս սայլակով աղբ է դուրս գրում։ Ի վերջո նրան մտերիմները հարցնում են, լսիր, այդ ինչպես եղավ, որ դու ամենամաքրասերը դարձար, այդ աղբն ուր ես տանում, իսկ նա ասում է, իսկ ես աղբը չեմ տանում, սայլակն եմ տանում։ Հիմա եկեք նայենք, թե մեզանում սայլակ տանողներ կան, իհարկե կան, 203 միլիոն վարձավճարի դիմաց, ես եթե հարգնի նաև քաղաքապետարին էլ տալիս, իստում է կարելի շատ մաքուր պահել քաղաքը, եթե մեր այդ օպերատորներ կոչվածները, այսինքն այն կազմակերպությունները, ովքեր շահել են մրցույթը եւ պարտավորն աղբը տանել, եթե նրանք բարեխղճորեն տանեն, եւ մյուս կողմից, եթե մենք աջ ու ձախ չկեղտոտենք շրջապատը։ Իդեպ, այն օրենքը, որի մասին ես խոսեցի, այնտեղ հետաքրքիր մի կետ կա օպերատորների մասին, որ ուզում եմ ձեզ կարդալ։ Աղբահանումը իրականացնող օպերատորների մասին է խոսքը։ Օպերատորը օրենքով սահմանված կարգով պատասխանատվություն է կրում իր պարտավորությունների չկատարման կամ ոչ պատշաճ կատարման համար։ Եվ ինչն է հետաքրքիր, եթե նրանք այդ ոչ պատշաճ կատարեն կամ չկատարեն իրենց պարտականությունները, ապա օպերատորը եւ հարանքի միջև կնքված պայմանագրով 50,000 դրամ ամեն անգամ պետք է ամեն դեպքի համար նրանք տուգանվեն։ Ընդ որում, ինչ է գրած օրենքում, 50,000 դրամի չափով, եթե օպերատորը եւ համայնքի միջև կնքված պայմանագրով ավելի մեծ տուգանք սահմանված չէ, այսինքն թե ամենապակաս թիվը պետք է լինի 50,000 դրամ։ Հիմա պատկերացրեք, ինչ կլինի այդ օպերատորների վիճակը, եթե քաղաքապետարանը իրապես ամեն մի ոչ պատշաճ տեղափոխման համար 50,000 դրամ նրանց տուգանի։ Այդպես լինել չի կարող, նրանք ոչ միայն կսնանկանան, այլև չկհրաժարվեն այդ գործը կազմակերպելուց։ Շատ հաճախ մենք խոսում ենք այն մասին, որ արտասահմանից տուրիստներ են գալիս, մենք անհարմար վիճակի մեջ ենք ընկնում նրանց մոտ։ Ես մտածում եմ, արտասահմանից տուրիստները, որ երբ որ գալիս են մեզ մոտ, տեսնելով այգիներում, փողոցներում ամենուրե թափթփված այդ թղթի կտորները, ցելոֆանը եւ այլն, այդ այղտեղությունը, արդյոք մեզ այնպիսի հայացքով չեն նայում, ինչպիսին Վագները նայում էր Քենիայի բնիկներին։ Հարգելի բարեկամներ, ի վերջո կկարողանանք մենք արդյոք այդ սովորույթը հաղթահարել մեր մեջ, լինել մաքրասել,
Ես կասկածում եմ դրանում մանավանդ որ, մանավանդ որ, որքան էլ մեզ համար հետաքրքիր է այսօր տուրիզմը զարգացնելը, նույնքան անհետաքրքիր է շարունակել մեր հետևել մեր մակրությանը։ Պատկերացրեք մի բան, տուրիստի հայացքով փորձեք նայել մեզ, օտարի հայացքով փորձեք նայել, քաղաքակիրթ մի ժողովուրդ, որ իր սրբերի անունով է փողոցները կոչում, ասենք Տիգրան Մեծ, Խորենացի, Մեսրոպ Մաշտոց, Գրիգոր Լուսավորիչ, Վարդանանք, եւ այս սրբերի անուններով փողոցներում կեղտ է։ Նրանք շատ հանգիստ կարող են ձեռքի փաթեթը պետք չէ կասուցը շպրտել Գրիգոր Լուսավորիչի փողոցի մայթի եւ անցնել շատ հանգիստ։ Հիմա գուցե մենք այլ ձեւ ու հնար գտնենք տուրիզմը զարգացնելու, ասենք թե աշխարհին ներշնչենք, որ ահա տեսեք Պոնտոսի թագավոր Միհերդատի պես մենք այնպես ենք վարժեցրել մեզ ու մեր օրգանիզմը, ապրելով այս աղտեղության մեջ մեզ մոտ խոլերաներ չէ լինում։ Իսկ թե մարդիկ ցանկանան տեսնել այդ ժողովրդին, այդ կոպված ժողովրդին, այլ հնար կա, չգիտեմ, մտածեք ինքներդ։